Հայ մայրերը մինչև իրենց աչքի վերջի են, որ մի օր ծնվել ենք, մի օր մահանալու ենք, շատերը, բոլորի մասին չեմ խոսում, ես ինքս զգուշ եմ խոսում, որովհետև ես ինքս նույնպես տղայի մայր եմ, հա, չեն կտրում պորտալարը, երեխաները չեն սեպարացվում։ Սա կապ չունի, այն երկրում են ապրում, իրենց տանն են ապրում, որտեղ են ապրում, չեն սեպարացվում։ Եվ այդ պորտալարը չկտրելը, օրինակ, հա, կին, որը որ ինչ-ինչ պատճառներով, չգիտեմ, ինչ ավանդույթներից ելնելով ընտրություն է կատարել, սիրելով չի ամուսնացել, այդպես էլ ամբողջ կյանքը ինքը չի հասկացել, թե դա ինչ էմոցիա է, ճնշված է եղել, այդ էմոցիաները, հա, մենակ ֆիզիկական բռնության մասին չենք խոսում։ Եվ այս կինը ունեցել է տղա, վերջ, ամբողջ ֆոկուսը այդ տղայի վրա։ Հիմա այս տղայի անձնական տարածքը այդտեղ որտեղ կարող է լինել։ Հետո էլ հələ մի այլ մեղքի զգացում, բա ես քեզ պահել եմ, բա ես քեզ մեծացրել եմ, բա դու, բա եւ ու գնաց, այս շղթան գնաց, այսինքն անառողջ հարաբերություններ են։ Եվ այստեղ հայտնվում ենք ծուղակում։